տատիկը եկավ, եկավ, սենց կանգնեց ինձանից հեռավորության վրա, ես իրան եմ նայում, ինքը ինձ է նայում, ոչ մի տեղ չեմ շարժվում, համ վախենում եմ։ Համ էլ հերոսի նման կանգնել եմ։ Տատիկ, ինչ պիտի Մատաղի փող եմ ասա, ինչ պիտի դու ինձ ասես, ինչ պիտի անես։ Մեկ սենց մոտենում է, մատը պարզած, ուղիղ գալիս է, ասենց, եկավ, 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 Ինեսը սենց կպած ինձ, ես հերոսի նման կանգնած, տատիկը գալիս է։ Եկավ, մատը պարզած, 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 մոտեցավ։ Ուզում եմ մտցնել աջը։ Լսի, համարյա, ինչ պիտի, առաջի բանը որ մտածում ես։ Բայց քանի որ մատն էր, երկու մատը չէր։ Ջրիկներ սպասել։ Արա սպասել։ Ես պտտվեցի։ Լսի, բայց Ես ես պտտվեցի աղջիկը ասացի՝ Ինես։ Լսի, ուրեմն առաջի բանը որ մտքով մտածում եմ, ինչա, մատով գալիս է։ Էսա։ Բայց մեկ հատ էլ չեմ շարժվում։ Հետո։ Լսի, եկավ, եկավ, կանգնեց, այսենց հեռավորությունը մի 10 սանտիմ։ Բայց իրոք վախենալու է։ Հա, եկեղեցի մթնշաղ։ Երեխեն հետ է։ Ով եկել։ Դաշտային ծաղիկներ։ Ծաղիկների մեջ կարող ես պոլա։ Վերջը, վերջը, վերջը։ Լսի, բայց դու կյանքում ավելի գեշ ես, քան կինոյում։